Երբ 90-ականներին Հայաստանի հանդեպ գազային շանտաժ էր կիրառվում, դեռ Եվրոպան եւ Ղարաբաղցիները չգիտեին թե ինչ է գազային շանտաժը։ Ո՞վ էր այդ շանտաժի ղերինակը։ Քանի տարի ենք գազային շանտաժի մեջ ապրել, այ օպերախտներ։ Հայաստանի հյուսիսային շրջաններում ողգրիշկա ու լինոլյում էին վառում ձմրանը։ Դուք Ղարաբաղում անտարի ու փետի մեջ կորացեիք։ Նույնիսկ ազատագրված տարածքներից փայտ չտեսավ մեր ժողովուրդը։ Հիմա այդ ամենը մոռացվել է։ Այս օրերին, երբ Ուկրաինայում патерազմը վճռորոշ փուլ կարող է մտնել, ինչու է հայոց անդիմության սերը արցախ ար սրվել։ Այդտում հրահանգով են ազերիները Ղարաբաղի գազը անջատում եւ գնդակը նետում մեր անդիմադիր դաշտ։ Ղարաբաղում բզբզալ է պետք ռուս-թուրքական երկրորդ ֆրոնտը ակտիվացնելու ցանկություն կամ պահանջ կա։ Ուկրաինայում գործերը ված, շատ ված են հույսը հայոց բ-երի վրա է։ Իսկ ինչու հայոց բերը ռուսաստանից չեն պահանջում Ղարաբաղը գազով ապահովել։ Մի քանի մետր գազատար յեղած ոչ աշխարը գազատարների եւ գազի մեջ խեղտել են։ Մի քանի մետր փոքր տրամագծի խողովակ չկա հավատարիմ արմիաշ կեկի համար։ Թե չէ տերտերի անեկդոտն է դարձել։ Տերտերի Աստված պահի այս պարագայում աստուծերը հայստանինն է։ Գնացեք ձեր հարցերը իրար մեջ լուծեք։ Ղարաբաղն ու Ղարաբաղցիները ռուս-թուրք-ազերի տանդեմի մեջ են։ 44 օրյա պատերազմի ժամանակ աշխատել են նրանց օկտին՝ ընդդեմ Հայաստանի ու հայ զինվորի։ 30 տարի մտծրել են ռուսական սապոգի տակ։ 150 հատ գեներալ տվել են Ռուսաստանին։ Հիմա ի՞նչ է կուզում Հայաստանից։ Կամ խելքի եկեք, կամ էս 3 մանեթանոց լիրիկայի վերջը պիտի տրվի։ Հայաստանի նման Ղարաբաղ ու Լաչինի միջանցք պետք չէ։ Ռուս-թուրք-ազերի-դաշնքը մի կողմ է, Հայաստանը մեկ այլ։ Գրառումը կատարել էր Արա Արայանը իր Facebook-յան էջում։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը այսօր Ֆրանսիա ব্লու ռադիոկայանի եթերում հանդես եկել շատ կարևոր հայտարարությամբ։ Էմանուել Մակրոնը խոստացել է դիտարկել ցածր եկամուտ ունեցող ընտանիքերին լրացուցիչ սուբսիդիաներ տրամադրելու հարցը, փոխհատուցել ու Ուկրաինական հակամարտության պատճառով բարենային ապրանքների գների աճը։ Պետք է ասեմ, շատ ցանր է լինելու աշխարը, բախվում է համաշխարային բարենային ճգնաժամի։ Ֆրանսիան նախաձեռնությունները ձեռնարկ գետ հերանակարում ես կցանկանայի անցկասնել սննդի ստուգման տանիքերում, որը կօգնի ամենաահկա տնային տնտեսություններին հաղթահարել գների աճը եւ ցանկանում եմ կոչ անել նրանց գնել ֆրանսիական ապրանքներ ֆինանսական բեռis որոշ չափով բերկվելու համար, ասել է Ֆրանսիայի ղեկավար ինֆրանսիա 2022 հաղորդաշարի եթերում, որը ընդհանցում նա ներկայացրել է ապրիլինկայանալիք նախագահական ուղղություններին ընթառաչ հրատապ խնդիրները լուծելու իր տեսլականը։ Մարտի 17-ին իր նախընտրական ցراգրի ներկայացման ժամանակ Մակրոնն ասել է որ Արաշնահերթությունը համարում Ֆրանսիայի ինքնաբավության ապահովումը ցաննդի նա նշել է որ ուկրաինական հակամարտության հետևանքների պատճառով առաջի 12-ից 18 ամիսներին աշխարը կկանգնի Նախագահական ընտրությունները Ֆրանսիայում կանցկացվեն 2 փուլով՝ ապրիլի 10-ին և 24-ին։ Սահմանադրական խորհուրդը նախագահական մարաթոնը 12 օր հետո դողնացել այդ թվում երկրի գործող ըգեկավարին։ Լրագիր AM-ի զրուցակիցն է Հովանես Թումանյանի անվան տեխնիկային թատրոնի ղեկավար Ռուբեն Բաբայանը։ Պարոն Բաբայան, ռուս-ուկրաինական պատերազմի ու համաշխարային ներգավերադասավորումների ֆոնին ինչ անելիքներ ունի Հայաստանը, ինչպես քաղաքագերտ աշխարի մաս կազմել։ Ես չեմ կարծում, որ քաղաքագերտ աշխարի մաս պետք է լինել, ելնելով իրավիճակից։ Կամ դու քեզ համարում ես քաղաքագերտ աշխարի մաս, իսկ դրա համար առաջին հերթին ինքդ պետք է համares քեզ քաղաքագերտ համապատասխան արժեկային համակարգ ունենաս, հասկանաս, որ չի կարելի իրավիճակային խնդիրները դարձնել ģեր խնդիր կամ ոչ։ Մեր հիմնական նպատակը պետք է լինի ամոր պետություն կառուցելը՝ պետություն քաղաքակրտական արժեքային համակարգի հիմունքների վրա։ Չեն կարել, նախ ընտրել ենք ուրիշ բաներանել, առաջնորդվել ենք մեծ թվացող անվտանգության կանոններով, որոնք ինչպես պարզվեց, այդքան էլ չնապահովում մեր անվտանգությունը։ Հակադարվել ենք աշխարհին, միջազգային իրավունքին, հետո սկսել ենք բողոքել թե աշխարհը ինչու չի արձագանքում։ Դասական հայկական մոնաթով բոլորը մեղավոր են, մեծ չանաջակցում։ Մեկ րոպե փորձենք ինքներս մեզ անդրադառնալ, իսկ ինչքան նով ենք մենք աջակցել ուրիշի ցավերին, հայտնել մեր սկզբունքները, թե պարզապես փորձենք հարմարվել, թե մեր այսպես կոչված ամենամոտ դաշնակիցը ինչ կորոշի, մենք հենց այդ ձևով կշարժվենք։ Արդյոքում ստացանք այն, ինչ ստացանք։ Բայց երբեք ուշ չէ սկսել կառուցել պետություն, եւ ես կարծում եմ, որ այսօր ամենակարևոր խնդիրը, որը դրված է մեր առաջ, մենք պետք է մեր հանրությանը բացատրենք, որն է պետության եւ գաղութի տարբերությունը։ Ազգային գաղութի որոշ հատերի համար պետության մոդելը իրականում այդպես չէ։ Իրականում խնդիրը սա է. մենք ուզում ենք պետություն դառնալ թե ոչ։ Եվ եթե մենք ուզում ենք պետություն դառնալ, մենք բոլոր հարցերը լուծում ենք այդ զավաճապում օրինակ Թուրքիայի հետ հարաբերությունները հաստատել նոսահմաններ ճշգրտել ինչքան ով է համապատասխանում մեր պետություն գառուցելուն եւ պետական շահին իսկ եթե մենք ուզում ենք պարզապես գաղուտ մնալ գրասենյակներում կախել Տիգրան Մեծի ժամանակի կամ Սևրի պայմանագրի քարտեզները զուքարան գնալուց ասել որ գնում ենք Թուրքիայի դեսպանատուն եւ ուրախանանք դրանից դրոշակներ հայրենք դա այլ հարց է դա գաղուտին է բնորոշ Պետությունը լրիվ ու ուրիշ օրենքներով է շարժվում։ Ես կարծում եմ, ամենամեծ սխալը, որը դեր ունեցել 30 տարվա ընթացքում, այն է, որ չի բացատրվել մարդկանց, որ պետություն ունենալը դա պարզապես մակի գրասենյակի մոտ դրոշ բարձրացնելը չէ, որ այն զանգի իրավունքը, որը դու ստանում ես, աշխարհում գույություն ունեցող ունեց ու ազգերի շատ քչերն են ստանում։ Այն որոշումը, որը դու կայացնում ես, դու ես կայացնում եւ հետո չես կարող առդդառնալ եւ ասել, որ դա ուրիշի մտեր, ուրիշներ կայացնում այդ որոշումը, որովհետեւ միևնույնն է, քեզ ասելու են։ Դու ես կայացրել դա այս կամ այն ձևով քværկելով։ Ես մտածում եմ, որ եւ մեր 44 ժուրապատեր ասմը եւ ռուս-ուկրաինական պատերազմը պետք է շատ բաներ մեզ սովորեցնեն, որովհետեւ անկեղծ ասենք, մեր բոլոր հաշվարկները սխալ դուրս եկան։ Մենք հիմա այնպիսի վիճակում ենք, որ իհարկե կտրուկ քայլեր անել <coughs> մենք այդպես ենք մեզ փաթաթել այդ փշալարով, որ ամեն կտրուկ շարժում բարձապես վնասում է մեր մարմինը։ Բայց մենք պետք է ազատվենք այդ փշալարից, ոչ թե ասենք, սա մեր ճակատագիրն է, սա հայի բախտը։ Մենք որևէ բանով ոչ մի ժողովրդից չենք տարբերվում։ Ժողովրդի չենք զիջում եւ ինչքան ուրիշ ժողովրդներ են արժանի ունենալ իրենց անկախ պետականությունը, տասնապատիկ մենք ենք արժանի։ Այսինքն մեզ համար այս փոལ་ը նաև հնարավորություն է։ Պետք է որոշենք, մենք ուզում ենք պետություն կառուցել թե ոչ, եւ ինչ պետություն ենք ուզում կառուցել։ Դեռ 2013 թվականին, երբ 1 օրվա ընթացքում իԱՏՄ-ին անդամակցելու որոշումը կայացվեց, ես այն ժամանակ էլ եի ասում, մենք ընտրել ենք սխալ ճակարքաթող տնտեսություն, շատ վատ արժեկան համակարգ, բայց ես այդքան էլ շատ չեմ մեղադրում այն ժամանակվա երկրի ռեկավարներին, որովհետեւ մեն հարությունը ինչը մոստացավ։ Մեր հանրությունը չհասած ევրամիության հետ ասոցիացիան պայմանագիրը առաջնային էր Հայաստանի համար։ Մեկ օրվա ընթացքում փոխեցին եւ ոչ մի արձագանք։ Մի քանի մարտ Այդտուվում ես, parzapas ասացի որ սա սխալ որոշում է։ Պաստորեն մենք պետք է ասենք, որ մեր հանրության մեծամասնությունը չգիտի թե անկախ պետականություն ինչ է եւ ինչ պետություն է ուզում ունենալ։ Եվ պետություն հասկացողությունը հաճախակի խառնում են գաղութի հետ։ Ազգային երկու պար կպարենք, կպար ազգային խոհանոց կվայենք, մեր անվտանգությունը ու ճակատագիրը կհանձնենք մեկ ուրիշի երկրի, հետո կնստենք լաց կունենք ու հայի բախտ կասենք։ Ակնհայտ է որ Ռուսաստանը հեթքորթային բոլոր երկրների նկատմամբ ունի նկերտումներ խոսքի գնում այսպես կոչված միութենական պետություն ստեղծելու մասին հենց այս վտանգներից պետք է խուսափենք հիմա Այո, միանշանակ առավելի եւս այսօր, երբ դա բացահայտ երևում է, Հայաստանում արդեն հայտնվել են գործիչներ, որոնք բացահայտորեն դա են քարոզում եւ ուզում են, որ առաջին հերթին իրենք լսելի լինեն, ոչ թե Հայաստանում, այլ Ռուսաստանում։ Այդ ցրագրերը կան ներկայացնել, որ մենք խեղճ ենք որովե բանի պիտանի չենք որպես անկախ պետություն։ Մենք իրավունք ունենք ինքնուրույն ապրելու եւ այստեղ մեր հանրությունն ը մտավորականությունը մեր քաղաքական գործիչները, եթե իսկապես իրենց համարում են պետականอำետ, պետք է ամբոստանան, ասեն ոչ եղբայր եւ վերջիվերջո ճակատագիրն ինքնուրույն որոշելը չի նշանակում որևէ մեկի հետ ճշտանամանալ։ Հակառակը, եկեք բոլորի շահերը հաշվի առնենք, բայց մեր սեփական շահն առանցին հերթին, որովհետեւ մենք Հայաստանի հանրապետություն ենք, ոչ թե մեկ երկրի գուբերնիա կամ վիլայետ։